Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան։ Կայուն անվտանգություն, ճկուն արտաքին քաղաքականություն, իրական խաղաղություն, զարգացած տնտեսություն, անվճար բարձրագույն կրթություն և զրո պոպուլիզմ։ Հայաստան դաշինքը նախընտրական ծրագիրն է ամբողջացնում։ Հետադարձ կապը շատ կարևոր է։ Պարզ մարդկային շփումներից սկսած մինչև այն հանդիպումները, որ մարզերում ունենում ենք, իրենց արձագանքը ստանում է վերջնական փաստաթղթի մեջ։ Եվ պետք է ասեմ, որ շատ հատկանշական դիտարկումներ մեր քաղաքացիների կողմից լինում են։ Բարի երեկո։ Ծրագրի ամեն կետ գրվել է հաշվի առնելով քաղաքացիների բարձրաձայնած հարցերը։ Ընտրողները դեռ կարող են իրենց առաջարկները ներկայացնել դաշինքի նախընտրական ծրագրում ներառելու համար, եթե այցելեն Հայաստան դաշինքի սոցիալական ցանցերի էջերում և դաշինք հայկայքում տեղադրված հղումով։ Գեղամ Մանուկյանի խոսքով այս օրերին քաղաքացիների ակտիվ մասնակցությունը ապացուցում է, որ միասին կարող ենք։ Վերջերս մի քաղաքացի հետաքրքիր բան ասեց, այդ արտիկի տուֆի հանքերը մոլախոտով ծածկված էին, մինչև Քոչարյանն եկավ իշխանության։ Բոլորը հիշում են այդ տարիների եւ կյանքը, եւ աշխատանքը, աշխատատեղերը։ Գեղամ Մանուկյանը վստահ է երկրորդ նախագահի կառավարման 10 տարիները որպես արժանապատվության տարիներ հիշող քաղաքացիները նորից են ապրելու արժանապատիվ Հայաստանում։ Դրա համար ծրագրում առանձնահատուկ տեղ ունի անվտանգությունը, դրա բաղկացուցիչ մաս բանակը, որի մասին մեղմ ասած մոռացել է գործող իշխանությունը։ Այս իշխանության համար բանակ որպես այդպիսին խաղաղության, անվտանգության գրավական չկա, գոյություն չունի։ Հայաստան դաշինքի համար բանակն է, որ մեր անվտանգության երաշխավորն է, բանակն է, որ նաև ոչ թե պատերազմի համար, այլ խաղաղություն ապահովելու համար հավասարակշիռ եւ արժանապատիվ դիվանագիտությունն է դաշնակիցների հետ ազնիվ հարաբերություններն են, որը ամբողջությամբ նաև կոնֆլիկտային հարցերում երաշխավորների արկայությունն է, որը կամբողջացնի խաղաղությունը։ Հակառակ դեպքում դա խաղաղություն չի, դա ուղղակի վիզը ծռած մի քաղաքականություն է, որտեղ դու չես պատկերացնում, թե որն է քո վերջին սահմանագիծը։ Արտաքին քաղաքականություն, որ խեղճանալու, խնդրելու, վիզը ծռելու մասին չէ։ Գեղամ Մանուկյանի խոսքով հենց այդպիսի քաղաքականությունն է խաղաղություն պարտադրում։ Խաղաղություն չի կարող լինել ոչ երկրի ներսում, ոչ սահմաններին, եթե երկրի ղեկավարը սպառնում է սեփական քաղաքացիներին։ Այս իշխանությունը 21 թվականի ընտրաշավին մտել է խաղաղության կարգախոսով էլի։ Էլի այդ ժամանակ քաղաքացուն սպառնում էր, այ տեսեք սրանք, որ ընտրվեն, խաղաղություն չի լինելու։ 21 թվականին վերարտադրվել է իշխանությունը, 21 թվականից հետո 3 պատերազմ Հայաստանը տեսավ խաղաղություն քարոզող կուսակցության իշխանության պարագայում։ Չվախենալ սպառնալիքներից, պետական ապարատի աշխատակիցներին հորդորում է Գեղամ Մանուկյանը։ Հունիսի 8-ին բոլորն էլ աշխատանք կունենան և ավելի բարեկեցիկ կյանքով կապրեն, եթե չվերարտադրվի Փաշինյանի իշխանությունը։ Անցյալ շաբաթ հրազդանում ենք, ուսուցչուհի էր, մանկավարժ էր, տարիքով կին էր, շատ հետաքրքիր դիտարկում արեց, ընդհանրապես պետական համակարգում, ստորին օղակներում աշխատող երիտասարդների, որ իրենք ապահովված պետք է զգան, որ այս իշխանության հեռացումից հետո վտանգ չի սպառնում, որովհետև պարտադրված ուղղակի աշխատանքի համար է, որ քաղաքականության մեջ չկան։ Ոչ ոք չի պատժվելու իր ազատ ընտրության համար, վստահ է Գեղամ Մանուկյանը։ Պատժվողներ իհարկե կլինեն, պատասխանատվության կենթարկվեն նրանք, որոնք Մանուկյանի խոսքով ճակատագրական կորուստների պատասխանատուներն են։ Պատասխանատուները պարտադիր պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Պետք է անկեղծ ասել, ոչ թե այսօրվա համար, ոչ թե մեր քինախնդրության համար, ոչ թե նույնիսկ արդարություն վերականգնելու համար, ոչ այնքան արդարություն վերականգնելու համար, այլ որ ես իմանամ, որ 200 տարի հետո մենք որ այլևս հողեր լինենք, ապագա որևէ սերնդի մեջ չի ծնվելու նոր
մի նման տեսակ մարդ հայության մեջ։ Պոպուլիստական տեքստեր Հայաստան դաշինքի ծրագրում պետք չէ փնտրել։ Գեղամ Մանուկյանի համոզմամբ ծրագրում խոստումներ են, որոնց իրականացումը միանշանակ է։ 21 թվականի նախընտրական ծրագիրը երբ որ մշակվել է, երբ որ այդ պլատֆորմն էին քննարկում, մեծ քննարկում էր, գործընկերներից մեկն ասաց, պարոն նախագահ, բայց պոպուլիզմն ավելացնենք, որտեղ ընտրողի ձայնն է եւ իր բնավորության համաձայն նախագահ Քոչարյանը հետեւյալ միտքն ասաց, նայեք, մենք գրում ենք մի ծրագիր, որը պետք է վստահ լինենք, որ հաղթանակի դեպքում իրականացնելու ենք։ Որևէ կետ չպետք է լինի, որ գրենք, բայց չկարողանանք իրականացնել։ Լիլիթ Խալաթյան, Նորայր Շարբաթյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։